իրավական, տեղի ունեցածը իրավական հայտարարություն է, դատական լիստը որևէ մեկը չէր ընդհատում, որևէ մեկը չէր խոսում, դատավորը բացարձակ ինքնիրավչությամբ զբաղվեց, դատավորը ուղղակի կաշկանդված էր, որովհետև ինքը հասկացավ, որ ինքը ոչ մի հակաարգումենտ իրավական չունի. Սա քաղաքական հայտարարություն է, այս դատավարությունը, Աշոտյանի դատավարությունը, Հայաստանի երրորդ հանրապետության ամոթն է, հերթական անգամ այս դատավորները ապացուցում են, որ վնգը ստացող է, որ ճիշտ էր այդ Նիկոլը, որ ասում էր, կա մի դատավոր, որին պատվերը չկատարի, կրկնում եմ, կարող եք հետահայաց նայել կադրերը, որևէ մեկը այն պահին, երբ որ տիկին նախագահողը, դատավորը ասեց խանգարում եք և նիստը որոշում կայացրեց անցկացնելու դռնփակ, որևէ մեկը ձայն չէր հանում, որևէ մեկը նիստը չէր ընդհատում, պարզապես ինքը հասկացավ, որ Նարեկ Մալյանը իր եզրափակի ճարում մերկացնելու է այս խայտարակ դատական պորնոգրաֆիան, սա խայտարակ դատական պորնոգրաֆիա է, սեփական դեմքը ամոթից, այս ներկաների ամոթից փրկելու համար իրենք կայացրեցին որոշում դրմփակ նիստի, ինչից եք փախկվելու, Նարեկի ճառը բոլորս ունենալու ենք, բոլորս հրապարակելու ենք, և դուք ձեր դեմքից այս խարանը չեք մաքրելու երբեք։ Տիկին Զորապյան, նշեմ, որ այս որոշումը կայացնելուց առաջ ես ֆիքսել եմ, ինչպես է դատավորը ակտիվ գրագրության մեջ, բնականաբար իր պատվիրատուների ես այդ պահը չեմ ֆիքսել, բայց եթե դուք ֆիքսել եք, ինքը ենթադրվում է, որ հրահանգ ստացավ նիստը անել դռնփակ։ Ես կրկնում եմ, ես դատական նիստերը լավ է, որ լրատվամիջոցները ձայնագրում են, սրանք պիտի մնան Հայաստանի պատմության մեջ, թե ինչպես է դատարանը ճզմված Նիկոլ Փաշինյանի մեկ անձի կաբլուկի տակ, չգիտեմ աջ ոտքի թե ձախ ոտքի կաբլուկի, բայց կաբլուկի տակ։